ժամանակ մի փոքր մենք չենք կարող տեսել այդ փաստը, քանի որ նոր տեսահոլովակ կա երկարվեստում եւ մի գեղեցիկ մի աղջնակ, որի անունը Դալիթա, նա այսօր եկավ այստեղ, որ անենք այդ բանը, պրեմիերա անենք մեր եթերում նոր տեսահոլովակով ողջույն Դալիթա։ Ողջույն, ողջույն սիրելի Արտուր, սիրելի Զարա։ Ինչպես ես։ Շատ լավ, շատ ուրախ եմ, որ այսօր ձեր հյուրն եմ։ Շնորհակալություն, որ ինձ այսօր հրավիրել եք ձեր տաղավար։ Շատ գեղեցիկ է։ Շնորհակալություն։ Եվ մի տեսակ, ինձ շատ հոգեհարազատ է հայկական երկրորդ հեռուստալիքը, որտեւ ես փոքր ժամանակից այստեղ եմ եղել եւ վարել եմ մանկական լուրեր հաղորդումը։ Այո, այո։ Բա դե լուրիշտեղ պետք է, որ դե պետք է վարել, Դարիթա ջան։ Այո, դա։ Ես ուզում եմ, քանի որ ժամանակը քիչ է, մի փոքր պատմես տեսահոլովակի մասին, հերինա հեղինակների դիտենք եւ հետո կշարունակենք մեր զրույցը։ Համաձայն ես։ Այո։ Պատմիր, ովքեր հեղինակները։ Ուրեմն երկս կոչվում է Պարինց հետ։ Երջան հեղինակը Մովսես Մարկարյան, խոսքերի հեղինակը Ներսես Մարկարյան, սցենարը եւ ռեժիսոր Արմեն Թադևոսյան եւ Շահեն Նազարենկո։ Ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել Պարերի բեմադրող իմ շատ սիրելի Աննա Ռաշիդովնային, ողջունում եմ։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտնել այն բոլոր մարդկանց, ովքեր պարել են իմ կողքին, ինչպես հիմա մենք կտեսնենք կլիպում, որ ցույց են մենք հրավիրել էինք շատ հայտնի դեմքերի, եւ ես բոլորին շնորհակալ եմ, որ չմերժեցին եւ իմ կողքին եղան։ Դե ինչ, Պարիր ինձ հետ Դալիթա պրեմիերա հայկական երկրորդի եթերում, առաջի անգամ ես մոտ է և շուտով կընդգրկի մեր հիթ շքերթ, դուք եք կարողանաք քվեարկել։ Իսկ այժմ հիմա վայելում ենք Դալիթայի երգը և պարում ենք Դալիթայի հետ միասին։ Պարիր ինձ հետ Դալիթա, համեցեք։ Մի քանի բառ ես ուզում եմ հիշեցնել մեր անցած դասի վերաբերյալ։ Պատմական որ հերոսին ավելի շատ սիրում եք և որ հերոսի մասին էին մենք զրուցում անցած ժամանակ։ Yeah.
այսքանը, երեխաներ, հուսով եմ հաջորդ ժամին բոլորդ կլինեք պատրաստված։ Տեսություն։ Վերադարձանք տաղավար, դիտեցինք պրեմիեր հայկական երկրորդ երկրորդ շրջանակներում, պարում պարիր ինձ հետ, ասեմ աստղերի կուտակում էր տեսահոլովակի մեջ կոմոտ։ Բավականին մեծ աշխատանք է տարվել և այդքան հայտնի և սիրված անձնավորություններ են քեզ քո կողքին, բավականին պարտավորացնում է քեզ հետագա քո պլանների համար, որ չամանչեն, որ եկել են կարավել են քեզ։ Դու այսօր դասի չես գնացի, չէ՞։ Դե այո, փաստորեն այդպես ստացած, որտեվ ես ձեր մոտ եմ այսօր հյուր, բոլոր դպրոցը գիտի, ուզում եմ ողջունել իմ դպրոցը, իմ դասխեկին, հարգելի տնօրինությանը և իմ բոլոր ընկերներին ու ուսուցիչներին։ Այնտեղ Զարա հետ նկատեցինք, հա, Եվրոտեսիլում հաղթած Վովայի, Վովան քեզ գնդակ է տալի, որ ընստորագրել է, այսինքն էստաֆետն է քեզ հանձնում, ու քեզ գնդակը իստեղությամբ ինձ նվիրեց եւ ասեց, այս գնդակը քեզ, որպեսի շատ հաղթանակներ ունենաս։ Իմ կարծիքով դա իրականանալ է։ Խորհրդանշական, այո։ Լավ, տեսանք նոր տեսահոլովակ, բայց գիտեմ դուք տեղում չեք դոփում, քանի որ անհանգիստ եք այդ առումով եւ անտա ստեղծագործում եք, գիտեմ որ գնում ես Փարի, երկում ես, ի՞նչ նոր նախագծեր եք մշակել, թե ի՞նչ է սպասվում քո երկրպագուներին։ Իմ որ ճիշտ ասեմ, մտածում ենք կան նախագծեր, մտածում ենք մասնակցել Նովայա Վալնա թե ոչ, որտեղ շուտով արդեն կսկսի։ Դեռ այդպես մտածում ենք։ Իսկ ձայներից չեք պատրաստում ձայնասկավառակ։ Ուտեմ ձայնասկավառակ կամել, հա։ Դեռ իմ երկերը այդքան շատ չեմ, որ կարողանամ ձայնասկավառակ պատրաստել, ուղղակի իմ երկերը հավաքածուներում են դեռ։ Դալիթա, Արտուրը երբ դիտում էին տեսահոլովակը, քեզ շատ հետաքրքիր ասեց, հարց տվեց, իհարկե ինչ-որ բաներ նկատեց, նոր հարց տվեց, ասաց, սիրում ես քեզ դիտել, դու անկեղծ շատ կանացի, բայց և շատ համեստ, բայց և պատասխանեցիր, որ այո, այո, դու քեզ դիտում ես որպես ինչ, վայ, ես ինչ լավ աղջիկա, ես ինչ լավ երկում, ես ինչ սիրուն աղջիկա, ինչ տեսանկյունից ես քեզ դիտում։ Ուղղակի տեսնում եմ ինձ, թե նայում եմ ինձ, թե տեսնեմ ինչ եմ արել, ինչ այդպես, որը հաջողվել է, որը չի հաջողվել։ Ուրախանում եմ։ Այո, բայց քո դեմքից զգացմ էր, որ ամեն ինչը հաջողվել է, որտեվ զմալված էր։ Հանկարծ որ ինքը հավանում է։ Այո, իհարկե։ Ես մի բանի համար եմ ուրախ, որ դա մեծ ենթուզիազմով, քանի որ ունի ասում կողմից տրված է ամեն ինչը։ Այո։ Եվ նաև շատ լավ, որ ճիշտ ես օգտագործում, եւ անդադ մյուս նախկին տեսալուկից միջև ստեղ ահագին աճենք զգացել, թե երկելու մեջ, թե շարժումները պարային, թե արդեն սցենարներ էր ավելի լրջացել զարգանում, երևի թե միջև է տենց գնա։ Ինչ դեր է խաղում մայրիկը քո կյանքում, որպես խորհրդատու, թե պարզապես վա երեխես, վերեխես։ Մայրիկս իմ ընկերուհին է, իմ շատ ինչ հատ հոգեորազատ է, իրեն շատ եմ սիրում, ողջունել։ Այո, նաև ռեժիսորի դեր է կատարում։ Այո, բայց քանի որ Մարիկը, ես գիտեմ այս պահին մեզ դիտում է, բայց նաև Մարիկի կողքին կանգնած է իր քույրիկը, այսինքն քո մորաքույրը, ոչ թե նաև ողջունենք նաև մորաքրոջնել։ Եվ գիտես ինչն է հետաքրքիր, ես երեք կին արմատ, հա, ձեր ընտանիքից երեքն էլ մեկը մեկից գեղեցիկ։ Շնորհակալ։ Եվ Մարիկը, եւ մորաքույրը, եւ Դալիթայի մասին էլ խոսք չկա։ Շատ զգացված եմ։ Այո։ Դու էլ միացայրան ծեղավ քորս։ Ես կերազ էի, ուշ լինեի։ Այո։ Դալիթա, ում երգերն ես շատ սիրում լսել։ Մեր հայկական շոուում։ Ահա։ Ես ոչ մեկի չեմ ցանկանում անվել, ուզում եմ ես ոնց որ կամ ինձ այդպես էլ մնամ։ Դա կորներս դրստ։ Ում երգեր եմ լսում, ես տարբեր տեսակի ոճեր եմ լսում, որտեվ իմ դասատուն ասել է բոլոր տեսակի ոճերը լսիր, և ես բոլորն են սիրում եմ։
այդպես չեմ առանձնացնում։ Որևից է դենց հատուկ երկիշներ չունես տարբեր ոճերում։ Ոչ, բոլորն էլ այդպես հավասար։ Իսկ կա որևէ ուղղվածություն կամ ոչ, որը որ դու արդեն պարզա շուտով արդեն կմեծանաս, ավելի հատուկ սիրուն բարեշնյա կդառնաս, ոնց որ ասում են, հա։ Եվ կա ոչ, որի մեջ պետք է մնաս, հա, սոուլ լինի, էստրադա լինի, կարող է ջազի փոխվես։ Դեռ չգիտեմ։ Չես մտածում։ Դեռ որոնումների մեջ է։ Այո, դեռ որոնումների մեջ է Դալիթա։ Որոնումների մեջ ես։ Որոնումների մեջ։ Լավ, շատ լավ, քանի որ ժամանակը մեզ մոտ քիչ է, ես կուզենայի մենք եւս մեկ անգամ գտնենք քո տեսահոլովակը։ Ինչ բարի մաղթանքներ, կարճ, կոնկրետ եւ համառոտ։ Քո ընկերներին, երկրպագուներին կամ ընդհանրապես հայազգին։ Ուզում եմ ողջունել այն բոլոր մարդկանց, ովքեր ինձ այդքան շատ ջերմ եւ շատ բարի խոսքեր են ասում։ Ուզում եմ ողջունել բոլոր մարդկանց, ովքեր այժմ դիտում են իմ երկրպագուներին, իմ հարազատներին, իմ ընկերներին, իմ դպրոցը եւ այդպես։ Եվ այսպես, եւ մայրիկին, եւ մորա քրոջը։ Ողջունեց Դալիթան, որ այսօր մեր հյուրն է, եւ եղավ երկի պրեմիերա։ Իսկ այսօր այսքան շաբաթ արդեն ավարտում ենք, երկու շաբթի կրկինք լինի աշխատանքային շաբաթ։ Երկու շաբթի չի լինի, կարող է պրոֆիլ։ Այո, երեք շաբթի, երեք շաբթի։ Բավականին բուրըն շաբաթ է եղել, նա անձառայ համար համ իրականն էր հասցնում, համ ակորդը։ Ձեզ հետ էին տաղավարում Արտուր Հովանեսյան եւ ես Զար Արամյանը։ Առայժմ միջև երեք շաբթի, իսկ մենք դիտում ենք տեսահոլովակը։ Համաձայն։ Բարև ինձ հետ Դալիթա։ Այո։ Այսօր անցնելը մեր հաջորդ դասին, մի քանի բառ ես ուզում եմ հիշեցնել մեր անցած դասի վերաբերյալ։ Պատմական որ հերոսին ավելի շատ սիրում եք եւ որ հերոսի մասին էին մենք զրուցում անցյալ ժամանակ։ Դալիթա! Այսքանը, երեխաներ, հուսով եմ հաջորդ ժամին բոլորդ կլինեք պատրաստված։ Ցտեսություն։
Ցուցադրման հովանավորն է Սոնի Էրիկսոնի ներկայացուցչությունը Հայաստանում։ Ուշադրություն, Սոնի Էրիկսոնը եւ Սեֆ Ինտերնեշնալ վարկային կազմակերպությունը հանդես են գալիս հեռախոս ձեռք բերելու իդեալական առաջարկով։ Ապարիկ վաճառք առանց կանխավճարի, ամսական ընդամենը 5100 դրամ, 2 մեգապիքսել հզորությամբ տեսախցիկ, վիդեո, Bluetooth, MP3։